Gyumri, բոլորի կողմից սիրված, ընտանեկան ամենօրյա ռեստորանը այժմ ներկայանում է Նորովի, Old Gyumri, մի վայր, որը դարձել է բարձրորակ ուտելիքների և սպասարկման խորհրդանիշ։ Catch Me Sushi, Northridge եւ Canoga Park քաղաքներում գտնվող մեր ռեստորաններում դուք կհամտեսեք հայտնի շեֆ խոհարարների կողմից պատրաստված սուշի լայն տեսականի։ Next Gen Vision առաջատար մասնագետների գլխավորությամբ գործող ճարտարապետների խումբ կատարում ենք բնակելի բիզնես հաստատությունների նախագծում, իրականացնում ապօրինի շինությունների օրինականացում, Դայանա Մաքթեսյանի գլխավորությամբ գործող Fidelity Realty and Loans ընկերությունն առաջարկում է անշարժ միքի արկ ու վաճարքի գործարքների լայն շրջանը։ Կօգնենք նաև escrow-ի հետ կապված գործարքներ իրականացնելու համապատասխան փաստաթղթերի պատրաստման և ձևակերպման հարցերում։ Թմուտ մասնագետները կարճ ժամանակահատվածում կտեղադրեն համակարգը, որից հետո ձեր տան կամ բիզնես հաստատության անվտանգությունն ու ապահովությունը կլինի ձեր ձեռքում. Accurate Communication Services. Los Angeles-ում հայտնի Լուսնակ Design ընկերության հմուտ մասնագետները ձեզ կօգնեն շինարարության, ինչպես նաև ինժեներական գծագրերի հետ կապված բոլոր հարցերով։ Վստահեք մեզ ձեր նախընտրած անշարժգույքի ամբողջական շինարարության ավարտն ու եզակի ոճը։ Ընթովում են պատվերներ, ձեր ցանկության դեպքում հին զարդը կփոխարինվի Նորով։ Եվ սա դեռ ամենը չէ, մեզ մոտ ներկայացված են ոսկյա և ադամանդե զարդերի կրկնօրինակը չունեցող հավաքածուներ՝ Pegasus Jewelry, նրբագեղության և բարձր ճաշակի խորհրդանիշ։ Հայաստանում արտադրված Աֆշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի։ Մեծաքանակ գնումների համար զանգահարել 818 648 99 22 հեռախոսահամարով։ Ջան, ոտս խերով, սնայրում եմ հիանում եմ, ապրես։ Thank you. Պապատ շատ հպարտանալու տեղ ունի։ Կոֆ ես պատրաստ, ա՞։ Իհարկե, համեցեք։ Արի։ Կա չեմ խմում, կատի չուտ եմ կտրվե։ Դավ էլի զավեն։ Դե մի բան գոնե օգտվի ես քաղցրից կեր։ Ասեմ իմ միջայլոց իմացի, սաղ լոսը քո սարանինի մասին ախոսում։ Հա, շնորակալ եմ։ Մալադեց։ Ինչ կա, ոնց ես պատմի։ Պապայդ հետ է խոսում, ասեց գնամատ երեխոն տես, ասի գամ դրան ոնց ես Լիկա ջան։ Ես լավ եմ Զավեն ջան, փառք Աստծո, ամեն ինչ շատ լավ է, ուղղակի որ Հայաստանից դուրեր եմ լսում, սիրտս նեղվում է։ Ես գիտեմ միշտ նկատի ունես, այդ մենք թենքան մարդու է պատություն արա, չգիտես որ մեկ է եղած կլնի, կարևոր որ դու ստեղես։ Չգիտեմ, ես առանձնապես կապ չունեմ իրա հետ, բայց դե երեխուս պապան ա։ Դու բաբշե մոռացի դրան, էդի քո կոշկի դակի կեղտը չարժի, ու այդ լուրեր մուրեր ինտերնետից բաբշե դուրս արի, լուրջ եմ ասում, քո նորմալ գործով զբաղվի։ Դե փորձում եմ, բայց չի ստացվում, բայց դե պապայիս անունը աշխարում ամենա թանքն է իմ համար։ Լավ Լիկա ջան, որ մի բան պետք է լի, ինձ զանգի, հանգար չքաշվես, բայց հիմա ուզում քո հետ մոտ կարևոր բան խոսամ։ Հա Զավեն ջան, ասա ինչ ա եղել։ Երևան։ Հիմա ժողովուր ջան, փորձենք մտնենք հիվանդանոց, որտեղ նոր դռնապահից իմացանք, որ վիրավորին ում տեղափոխել են, հնարավոր է եղել նրա կյանքը փրկել։
անկանխատեսելի եթեր եմ անում, ձեզ չէի զգուշացրել, բայց այսօր իմացել եմ, որ այս հիվանդանոց բերել են նախկինների այն կոռուպցիոնիստ Գորին Վարդանյան։ Ժողովուրդ ջան, հիշում եք, չէ՞, խոսել եմ էլի այդ Գոր Վարդանյանի մասին, այն բանն է, նախկին ոստիկանապետն է, նախկինների ժամանակ, որ ընտրվել էր։ Գիտեք ինչ էր արել դա, էլ տներ ա վերցրել, մի բան, սեփականություններ ա խլել մարդկանցից, որ դուք այսօր սենց եք ապրում, սրա նման դեր։ Ժողովուրդ ջան, ամերիկյան ցիցեռնակ էլ ա դեմս։ Այդ միլիոնները, որ դրել ա տակը, ձերն ա եղել, ձեզնից ա խլել, բայց համենայն դեպս ես ինչ չեմ հասկանում, դրա նմաններին ինչի չեն թողում, որ մնան սատկեն այդտեղ, որտեղ որ թողել են, բերել են ստեղ, կյանքը փրկել են ու թողում են, որ ապրի, ասում են բան են անում, բժիշկները կյանքի ու մահու պայքար են տվել Գոր Վարդանյանի համար, պատկերացնում եք ժողովուրդ ջան։ Հիմա ոնց չասեմ, ես ոնց ես փոխվել, դուք իմացեք իրական պաշտոնը նոր, այս քանի տարի այդպես ժողովրդին մոլորեցնում, ի՞նչ ա ձեր տերերը ինչքան են վճարել Խոստովանին, ձեր նմաններն են, որ լրագրողի մասնագիտությունը սարքում են պոլիտերապկա, հիմա ի՞նչ եք եկել ստեղ լոլո կարդում, լայֆ եք մտնում, այդ լայֆերով ես երկիրը քանդեցիք։ Դուք ոչ մի իրավունք չունեք ինձ այդ նման կերպ խոսելու։ Իսկ դուք իրավունք ունեք հանրության այս քանի տարի մոլորեցնեք կեղծ տեղեկություններով։ Լսեք, կամ չեմ հասկանում, ի՞նչ ուղեղ ունեք դուք, որ բժիշկներին մեղադրում եք, թե չպետք է մարդուն փրկեն։ Որովհետև դրա նմանին չպիտի փրկեն, հասկացա՞ք։ Իսկ ո՞նց փրկեն, ձեր նման զոմբիներին, որ այս ազգի ուղեղը բռնաբարում եք։ Լսեք, դուք ո՞վ եք, ի՞նչ եք ձեզանից ներկայացնում։ Ես ո՞վ եմ։ Հա, հենց դուք։ Ուզում եք իմանաք ո՞վ եմ։ Հա։ Հիմա կասեմ ո՞վ եմ։ Ամենայն դեպս ձեր նման ծրան վերգո չէ։ Ես հիմա ընդհատում եմ, պահեք այս լայվը, որպեսզի ես կարողանամ վաղը սրահախից գալ։ Դուք իրավունք չունեք մարդ կոչվելու, միայն նրա համար, որ բժիշկներին մեղադրում եք մարդուն փրկելու համար։ Դե դուք կտեսնեք ես ձեզ ինչ օրը։ Լավ, գնա, հե, գնա։ Դե դուք կտեսնեք։ Գնա, գնա։ Սպասեք։ Գնա, այտենց գնա, միջև օվկիանոսից այն կողմ։ Միջև ձեր կյանքի վերջ իմ մասին հիշեք ու մղձավանջներ։ Կմրսեք։ Աստորեն, դուք ոստիկան եք։ Այո։ Իսկ հիմա որտեղ եք աշխատում։ Հիմա առողջանում եմ ձեր մոտ։ Մի ես աշխատանքը նկատի ունեի։ Կադրերի տակ եմ, դեռ չեմ աշխատում։ Վարդանյան, այդ սավտանը մեզ ինչ ավիճակըդ։ Երեկ եկանք մոտըդ, ասին մի ժամ առաջ դուց ա եկել։ Մեռանք սաղ գիշեր զանգելով, չկաս ու չկաս, Վարդանյան։ Ես որտեղ ա եղել, ես ով ա արել, կռի վեց արել, կարող ա մեքենայի տակ ես ընկել։ Վարդանյան, մի հատ բան ասեմ էլի։ Ասա, ուսում։ Ասպա չկա չարիկ առանց բարիկ, այն մարդ ինձ էլ սենց սիրուն բժշկուի բուժեր, համաձայնեմ թող գլուխը ջարդեի։ Արա, դու ի՞նչ դեմք ես արա։ Ուսոյլի սկսար, հարգի արա է։ Այ, ուսիկ, ուսիկ։ Հա, ինչ կասես, Լիպո։ Ինչ պետի ասեմ, շեֆ ջան, պրոբլեմա։ Պրոբլեմա, պրոբլեմա, երբ որ մարդը կնգան բռնաստում է սիրեկանի հետ, ես պրոբլեմ չի, Լիպո, ես կատաստրոֆա է։ Այդ որ վերևները իմացա, այդ ոստիկանապետը կզանգի ու հերկանից։ Արա, ես ինչ քաքի մեջ ինձ գցի, կարա։ Դա, ճիշտ եք, հետ երկու անունասունը գցի մեզ ես քաքի մեջ։ Հել մի ասա, լավ, բայց ոնց ենք սրա տակից դուրս գալու, Լիպա։ Ղազյան, հել լավա քնի չէ, լեցուսմուկ չի վերցել, մի քիչ ժամանակ ունենք։ Մի քիչ ժամանակ ունենք ինչի համար, հա, որ վեշերներս հավաքենք ու հայդա բերդ։ Շեֆ, ճիշտ ասած, նա բանը մտկովս անցել, եթե ստացվի… Արա, բան ունես ասելու, ասա, ամեն րոպե կարող այն զանգեն, ինչ ասեմ ես։
Մտածում եմ ճիշտ կլինի, որ մինչև քննիչի հանդիպելը ես գնամ, գորին տեսնեմ։ Ու հետո, ինչ ես ասել, որ տոլիկը պատահաբար կրակել է իր վրա։ Չէ, ուստի փորձեմ խաղամ մի քիչ իր տղա կերպարի հետ, էլի։ Այ ճվե ջան, ցավը տան, դու գիտես էլի, էդ իմ պատվի հարցներ, այ աղբեր, դե էդ իտենց վտիլն էր, թե չէ ես չէի կարա այն տեղը գտնեի։ Եղավ աղբեր ջան, լսի, եթե պրոբլեմ բանը լինի, ինձ ասա, ասա ես տեղ եմ, եղա բրատ, հարց մարձ լինի, ասա բրատ ջան, եղավ աղբեր, եղավ։ Տոլիկ, դու ես ես ամեն ինչի կազմակերպիչը։ Ինչի։ Դու լավ գիտես, ես ինչ եմ ասում։ Այդ մենթի մոմենտով ես ասում։ Լսի, ինչ ա կատարում քեզ հետ։ Սատանա է մտել մեջդ, ես քեզ չեմ ճանաչում։ Ինչ ես ուզում այդ տղայից, աղջկան բաժանեցիր, էլի չհանգստացա։ Ես դրան ոչնչացնելու եմ աշխարհը երեսից։ Պատոշա է, պատոշա։ Հիմա մեր նորմալ տղաներ արդեն մեռել էր։ Ես գիտեմ, դու ես կրակել գորի վրա։ Ես տասկում եմ։ Հա, ես եմ կրակել։ Լավ եմ արե։ Տրապեսները պտի գերեզման չունենան ես աշխարհում։ Իզը կդրելու եմ ես դրա։ Հլա, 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 լիպո, հլի մետ ու ուղղղը տաշխատացրա, հետո։ Գազարին ճան, սաղսել գիտնեք, որ գորը որձա։ Ասենք թե։ Դե խոսակցությունը կտանեմ անձնական դաշտ, կասեմ դե գոր ճան, բաժանված տղա ես, տոլիկն էլ աները տա։ Հասկացա, հասկացա, ուրեմն դու տանում ես ընդեղ, որ իբր այդ ընտանեկան հաշիվներա ու անձնական թշնամանքը։ Ու այդ ձևով։ Ու այդ ձևով մեզ արանքից մաքրում ես, աներպեսա հանում ես իրար դեմ։ Հա, մենք պրծնում ենք, հա։ Շրջան, գորինք բացատրեմ, որ եթե վրեժ ունելու ծելու, ուղիղը անելու շտուն, ես իրա պեսա աներ հարաբերություններ, նա, հենել գրող տղաչի գորը, մենք էլ պլավնի առանքից դուրս են գալիս։ Իտես լավ տարբերակա, ես կարաս է պես։ Դե մենք ուրիշ տարբերակ չունենք էլ։ Բանել է նա, որ չէ։ Շևժա, մենակ մի խնդրանք էլի, են ախմախ Սուրենիչին հրահանգի, թող իրա կապերը օգտագործի էդ բլոգերներ են, էդ լրագրողներ են, բաներ են, ով կա չկա էլի, հա, դրանց բոլորին ուրեմն կսի տա գորի վրա, դու լիքը պրոբլեմներ լցեն բերեն, որ չկարանա խելքի գա էլի, չկարանա խելքի գա, որ մենք կարանանք մերս գործ իրականացնենք։ Լսի, դու խոսում ես մի մարդու մասին, որ քո թոռան հայրն այ միջալոց։ Հա, ինչ, երեխայ էլի, կմեծոնա, ինչա մենք չենք կարա պահենք դրա։ Նայում եմ քեզ ու հիշում եմ, որ քեզ բռնել էին, գորը միջնորդությամբ դուրս եկար, ոնց է իր մեղանչում փեսուտ։ Հիմա նայում եմ քեզ, լրի ուրիշ մարդ ես։ Էլի էդ սիրելի փեսու պատճառով բռնվեցի, նստեցի, լավ էր, որ նստացեի։ Չէ, լավ չէր։ Սրանից հետո այդ թեման մեր տան մեջ փակված է, էլ էդ լակոտի մասին չխոսաս։
Դու սխալ ես, Տոլիկ, աստված կա, են ինչ անում ես ուրիշների հանդեպ, կյանքը բումերանգով հետաբերելու դեպի քեզ։ Ապեր, ապեր ցավոտ տանը մեզ ինչ է այխել, ես ով արե գոր։ Նորմալ գոր։ Ինչն է նորմալ, ես նորմալ, ա։ Ամբողջ գիշեր չեմ քնեմ, զգում էի, որ քո հետ մի բան այն չի։ Քո էլ ասացի նորմալ, ա։ Հա, բարև ձեզ կներեք, ինչ նկատեցի, հուզված էի։ Բարև ձեզ։ Բժիշկ ջան, ինչ կասեք, ո՞նց է վիճակը։ Գիտեք, հիմա իրեն հանգիստ է պետք։ Աստված իմ, խնդրում եմ էլի, ասեք, որ ես ամեն ինչ առանց հետևանքա լինելու։ Հանգստացեք, խնդրում եմ, ամեն ինչ լավ է, հիմա արդեն լավ է։ Ո՞նց է վիճակը, ո՞նց է լինելու, ո՞նց է ապաքինվելու։ Գոր, հանգիստ է։ Ներեցեք, իսկ դուք ո՞վ եք, բարեկամ եք։ Ես Գորի քույրն եմ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Այդքան շատ ես հա մտահոգված իմ առողջությունում, եկել ես, որ հարցնես ո՞նց եմ։ Ապեր կարում ենք, չէ, տաղայականով նորմալ խոսանք իրարել։ Հիմենք այսքան ժամանակ ուրիշ ձեպ խոսացել ենք իրար հետ։ Ապեր արես ամեն ինչը դնենք միկում ու լուրջ խոսանք իրար հետ։ Խոսանք, լսում եմ քեզ, ասա փորած Սավոտ Լիպա։ Ապես երես թեմաների հետ ես ընդհանրապես կապ չունեմ, այդ օրը ես որ հայտնվեցի տեղ, լրիվ չուժոյի պախմել էի, ընդհանրապես կապ չունեմ ես այդ ամեն ինչի հետ, որը սարև։ Ես մտածում ես, որ ես կավագրեմ ու նախորոք ստրախովկա ես անում քեզ։ Դո չէ այ աղբերույն, ես չգիտեմ, որ դու գերող տղաչ ես։ Պոս ուզում եմ իմանաս, որ քո ու քո անելոջ ես թեմաների մեջ ես գոյություն չունեմ, չկամ։ Հիմա քեզ Տոլիկն ա ուղարկի իմ մոտ, թե դու քո խոտով ես եկե։ Ապեր ես ասացի չէ, որ Տոլիկ հետ ոչ մի կապ չունեմ ու հաստատ իմ սրտով էլ չի, որ դու ես վիճակում ես։ Լիպո, այդ կոնկրետ ասա, ինչի ես եկե, ինչ ես ուզում, կլնի, արս խոսա։ Ապես ճիշտ է, որ տաղավարի աներոջիցդ պատասխանը ստանաս, դե գրաս ոչի բանը չկա, մենք էլ հանգիստ յան կտանք ես գործից, ես էլ ուշադիր կհետևեմ, որ ես գործը ջրվի։ Լիպո, հրաստը չեմ կարում խանդամ, այդ նստել եք վարչությունում, մտածել եք, ո՞նց անեք, որ ես չգրեմ, որ դուք կրակը չընգնեք ու պատասխանից խուսափեք, հիմա եկել ես իմ մոտ ու տղայական բրդում ես Տոլիկի վրա, էդի ջոկացը, անցանք,
Որ գնաս եկուցես, ասա, արեցի, պրեմիատ կստանաս, բայց մի բան իմացի, ես հետ ձևել անելու էի, տղավարի արեցին, չնայած տղավարին տեղ բան չկար, ես իմ ատվետը տղավարի եմ տալու, ես քո հետ խնդիր չունեմ այս թեմայով, կարաս հանգիստ քնես։ Եղա ցավը տանեմ, հաշվի որ ես քո դաշնիկն եմ։ Ես էլ քոնն եմ, ձեռքներից վերցրել եմ։ Ներսում մարդ կա խոսում են։ Վայ, բայց իրան հիմա հանգիստ է, պետք չի կարելի։ Դուք երևի գորին չեք ճանաչում։ Դա նշանակություն չունի, նա ամեն րոպե կարող է վատանալ։ Աննա ջան, ես ձեզանից շատ շնորհակալ եմ, որ այդքան հոգատար եք։ Ինչի համար։ Ստեսություն, աղջիկներ։ Ստեսություն։ Los Angeles. Ցավը տանեմ, տղի հետ էի խոսում, բեսա դժգոհ, ասում ան դելրի բլարբաս վիճակը։ Հարասարանց օգնենք հեղափոխություն արին, մտածելով որ լավ կլինի, նա սաղի սմր վատ եղավ։ Ցավը տանեմ, մսրա վերջ ի՞նչ արնելու։ Մութալը ոնց որ, էսի բեսան քաղաքական խաղեր ա։ Բայց քերոբ ջան, սենց է մի բան ենչ, բա մենք չխարնվենք, միած ծրանց գաստանք։ Ավետ, հոչ ենք էլելու միտինգ անեք, լամփերի։ Սուրուն էր զանգը, պարկսրել է իմ ասվալտին, նեղված զանգը ասում էր։ Բա կնեղվի, բա ինչ կանի աղբեր, հետում վեգալ են ասվալտին պարկստեն, նա դել այֆոնով նկար են, հետել բաստող են, ասեն գնա դեմ։ Ճիշտ ես ասում, քերոբ ջան, այս մլիցեքը դարել են բես պրինցել հանցագործ։ Երբ որ մենք ենք հանցագործություն անում, դա հասկանալի, ընդունելի է, դա մեր կյանքն է։ Երբ որ մելիցեք են անում, դա արդեն չի դզում, էլի արդեն լրի բեսպրիզել է։ Դրա դեմը ես գիտեմ ոնց կարելի առնել։ Ու ոնց? Այն օրը սուրույն եմ ասել, ասել եմ չեք կարում արա պայծեստի մեջ բռնեք, մի ծակեք, որ իմանան իրաս տեղը։ Հա, ճիշտ ես ասում, մեկ դրանց պտի մի հատ բզով ծակվեցվի, մեկ էլ են Facebook-ի մեջ, որ մուտիտներ են է գրում, մի հատ դրանց պտի բռնցվի, դրանց մատը կդրվի, դրվի սայթի մեջ, ուտակը գրվի, որ սուտ բան, սխալ բան գրողների վերջը սենց առնում։ Ու սա հասկանան, չի կարելի մարդկանց հետևից սխալ բաներ գրել, մարդկանց չճանաչելով վատ բաներ ասել։ Տոշն ես ասում, քերոբ ջան, մի հատ եթե իմ կարատես գրի ու չկանաս գտնես։ Ավետ, ամենակարևորը գիտես որն է, որ մարդիկ իմանան ու հասկանան, որ իրանց ասածների, հարածների համար պետք է պատասխան տան։ Երբ որ դա լինի, սա կգնի տեղը։ Հիմա դա սա խառնվել է ցածր շոր իրար հետ հիմա։ Քերոբ ջան, մի հատ դես լակոտ ինձ էր գրե, ղախպին տո գրի, տո էլ ինչ ասես արի, կորավ մեջի ցավը տան։ Ճիշտ ես ասում, բա ի՞նչ ես անում։ Բարի երեկո։ Բարի երեկո, թեկինել։ Նստեք։ Դու հանգիստ պարկեր, ես կնստեմ, հանգիստ պարկեր։
Ո՞նց ես, ո՞նց ես կեսկում։ Նորմալ, շնորհակալ եմ տիկիներով, երեխեն ո՞նց է։ Լավա, քեզ շատ ա կարոտում, միշտ ասում ա դար պապայի մոտ։ Չէ, չբերեք, խնդրում եմ, թող մի քիչ անցնի, հետո չեմ ուզում այստեղ բերեք, սենց տեսնի։ Պարզա, ո՞նց կասես, դու ինձ ասա ինչի կարիք ունես, դու գիտես, որ ես քեզ միշտ ընդունել եմ իմ տղա այսպես, ուզում եմ իմանաս, որ ինչ էլ որ լինի, ոչ մի բանի մեջ չի փոխվի, ես չէի կարող չկալ։ Զգասված եմ, կանցնի ամեն ինչ, նորմալ է։ Գոր, ես ուզում եմ մի բան հարցնել, ասա ինձ, Տոլիկն ա դա արել։ Չէ, չգիտեմ ով արել, անցել է արդեն, կյանքա, ամեն ինչ է կպատահի։ Համենայն դեպս ներողություն եմ խնդրում Տոլիկի փոխարեն, շուտ լավացիր, առողջություն եմ ցանկանում, ես գնամ։ Շնորհակալ եմ։ Գիտեք ինչ էր արել դա, էլ տները վերցրել մի բան, սեփականություններ ախլել մարդկանցից, որ դուք էսօր սենց եք ապրում, սրա նմանների արդյունքն ա։ Այդ միլիոնները, որ դրել ա տակը, ձերն ա եղել, ձեզնից ա խլել, ու դրա կյանքը էսօր փրկում են ստեղ։ Ես ճանաչում այս բլոգերին, Ամերիկայից եկացած Սոյա ինչա ահավոր կերպար ա, դուք մի անհանգստացեք, մի նեղվեք։ Բանտեղ չեմ դնում ես ստի անարին։ Կերեք։ Ավելի չուտ եմ։ Մի փոքր, ուզում եք օգնեմ ձեզ։ Ալարում եմ։ Սա օգտակար ա, պետք ա անպայման ուտեք։ Ես զգում եմ, դուք ազնիվ մարդ եք, ու ես չեմ հավատում ես տորների ասացներին, բայց պետք ա մի հատ էլ ուտեք։ Բայց ինչ գիտեք, որ ես ազնիվ եմ։ Ես իմ, ես զգում եմ այդպես, ու խնդրում եմ, այս հիմարներին ուշադրություն մի դարձրեք, հակառակ դեպքում պուլիտը կտանեմ ինձ հետ ու թիվի չեք նայ, այ հիմա ես մի անտան եք ուտում, որ շուտ ապակին եք։ Բայց պուլտը չեմ տա։ Կանիս նա ժամա։ 11-ն արդեն։ Հանա, ուշ չի արդեն, դուն չեք գնալու։ Չէ, հերթապան, այս մեկն էլ կերեք։ Բայց ես երեք օրա հերթապահես։ Մի հատ էլ կերեք, հա։ Բայց էլ չեմ ուտում։ Շնորհակալ եմ։
2021 թիվ։ Հա, գոր։ Այդ ի՞նչ ես տեսել հայելու մեջ։ Ապեր հայելու մեջ։ Մեկ-մեկ ինքդ քեզ ես տեսնում։ Դե հա, քեզ պետք է տեսնաս, ուրիշին չես տեսնելու։ Չէ։ Հավատա։ Մեկ-մեկ որ ուրشادիր ես նայում։ Շատ բան ես տեսնում։ Մի հատ ջուր վեկալ գնանք։ Դե լավ չի։ Ստեր շտանգ եք կնարիտ ենք ենք ոմի վրա։ Հա, հինա, ենք ոմնա ոնց որ, արի։ Ավեսս բացեց բայց։ Հինա, ռինգը։ Ձախ, մեկ։ Բայց լավ այսօք չի չեմ։ Աշխատի։ Ավեսով կխարապ ենք։ Ձախ, աչ։ Արի, արի, դիվեսի ստեղ։ Ձախ, ձախ, աչ։ Աշխատի։ Արի, մի քիչ ռազմիկա անենք։ Մեկ, երկու, մեկ, երկու, երեք, ձախ, ես կան որանում ես ձերներդ կբրնվի է։ Կարաս ողշում հանգես, իմ ձերները չի բրնվում։ Կարող է ռեզին ինձա ձերները։ Հա, ռեզին ինձա։ Մեկ երկ, ձախ աչ, ձախ աշտակից, ապրես, ապրես շարժվի, ձախ, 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 մեկ երկու երեք, ձախ աշտակից, լավա, լավա, ապրես, ապրես շարժվի, բայ հորը սարև, ես սովը, լավ է բացված ապայք։ Ոսկան, սրան նենց հավեսով կլխկեի։ Հալա, դու էլ ում տենում ես ուզում ես տպես։ Հալա, բայց լավ է շպագատ անստեր, ջոգում ես։ Ջոգում ես, մի թալոշ կպցնեմ սրան։ Կատոք, ասում ես, բայց կարաս։ Մի հատ կասկածող լներ, կարող ա կասկածում ես։ Անգեղծ ասացա, լիքը կասկածում եմ։ Դե հեսա նայի, ես ինչ եմ անելու սրան։ Շարժվի։ Ձախ այս ձախ։ Յա, ես լավ էր շպագատը բացա։ Ապրես, ապրես, ապրես։ Հա, երևի։ Լավ, լավ, էլ տենց համեսություն մի արա, դու էլ։ Ձախ, ձախ, ձախ։ Լսի հլը։ Ոպեր կոտ։ Մի 100 կիլանոց շտանգով քանյա չիմ լոժը կարասանես, հը՞։ Շարժ։ Երևի չկարողանամ անեմ։ Չէ, չէ, լուրջ հարց եմ տալիս, քանի հատ կարող ես անել։ Բայց ինչի հենց ժիմ լոժը անեմ։ Ձախ այս ձախ։ Դե շպագատըդ լավ բաց, հա՞։ Ասի մի հատ հասկանամ ձերի դուժի իշքանը։ Բայց ձերի սուժը ինչ ես անում։ Լսի, արի մի քիչ աշխատանք էլի իրար հետ։ Վավշե տանունդ ոնց հա։ Անունս Գորա։ Իսկ քո անունը ինչպես է։ Վավշե տանգել, իմ անունը Կատոկ է։ Ինչ, Կատոկ, ճիշտ հասկացա։ Պրյամը, աչ, շարժը մի։ Ես քեզ հիշեցի, դու են մլից են չես, հլը պրիզնը տարի։ Հա, են ոստիկանն եմ։ Մեկ։ Ինչ-որ հարց կա։ Հա, քո մասին շատ եմ լսել։ Լավա, լավա։ Իդեպ, իմ առաջվա շեֆին դու ես չէ բռնել։ Դե ես քեզ պատկերացնում էի սենց մեծ բան, փաստորեն սենց պստիկ մստիկ տղա ես։ Ապրես, ապրես, շարժվի, ձախ, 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 ձախ,
Իսկ այդ շեֆը ո՞վ է եղել։ Ահ, փախել է Ամերիկա։ Այս վերջի երկու ամսվա աշխատավարձը չտվեց։ Կռիսը։ Պրямой։ Լավ եղավ։ Եղավ, քույրիկ ջան։ Աջ։ Ես քո հետ խոսում եմ, դու ֆռում ես ենկոմ։ Մեկ։ Քույրիկ ջան, ինչ ես ուզում։ Պրямой։ Քույրիկ չի, կատոկ։ Լավ, կատոկ։ Ինչ ես ուզում։ Արի մի քիչ աշխատենք։ Պրямой։ Հենա, լապայ ախփում։ Իրանց հետ աշխատի էլի։ Ես մի քիչ թեթև ռազմիկա եմ ուզում անել։ Լավ։ Չէ։ Հենց քո հետ եմ ուզում։ Նպատակդ ո՞րն է։ Կասես։ Լավ, լավ։ Ուզում եմ տենա։ Ես եմ ուժեղ թե դու։ Դու ուժեղ ես։ Հաշվի որ տարել ես։ Նախ աշտակից։ Լսի, դե տղերքի մոտ, ասել եմ, որ քո հետ պիտի աշխատեմ, արի դու ինձ մանթոմիկից, հա? Ապրես, ապրես, շարժվի, ձախ աշտ։ Քուրիկ ջան, թող ինձ հանգիստ էնի, հենա գնա անդեղ աշխատի իրանց հետ։ Օպերկոտ։ Չէ, ես հենց քո հետ ուզում աշխատեմ, արի, արի, գնանք, արի, արի, հենա, հելնենք ռինգ։ Լսում եմ։ Կարանք մի քիչ աշխատենք մեր ընկերոջ հետ։ Եկեք աշխատեք։ Դավայ, դավայ։ Էլ, արի։ Ինչի ընդ է։ Արի, արի, մի ամաչի։ Արի, մենք ստեղ աշխատենք, ոչինչ։ Լավ տղա ես, քեզ զիկ պահի։ Չեմ տփի, մի վախեցի։ Աշխատի, աշխատի հետս։ Ես քեզ զգուշացրեցի, չէ՞, որ չեմ ուզում աշխատեմ։ Կատոք, ինչ ես ուզում ինձանից։ Ուզում եմ աշխատենք։ Եղավ, աշխատի։ Աշխատի։ Բաչեր, բաչեր։ Այ։ Ոչ։ Այ։ Ահ, ասացի հետո։ Բաչեր, բաչեր։ Հաշվի դու հաղթել ես։ Նոր ենք սկսել, ասում ես վերջացնենք։ Դավայ, գնաց, աշխատի, աշխատեցի, գնաց։ Դավայ, գնաց, աշխատի, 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 գնաց, գնաց, աշխատի, աշխատի, դե աշխատի, խիչ ես աշխատում։ Ասեցի հերիկա, հաշվի դու հաղթել ես, դու ուժեղ ես, պրծանք, ես չեմ ուզում աշխատեմ, գնա ուրիշի հետ աշխատի։ Հլը ֆրամի հատարա։ Հետ իմ հետ ես։ Բալում հետ եմ։ Ինչ ես ուզում։ Արինա սպարինգ անենք իրավ։ Արա ինչ եք ուզում դուք ինձնից։ Հա ինչ ունես, որ ինչ էլ ուզեմ, արի կռվի։ Աղջիկի հետ ես են ինձ լավ էիր, հա զգում։ Դավայ կռվի արա։ Արա ինչ ես ուզում ինձանից։ Հո փորձանք չես, գնա էլի ասի արը։ Իա, ուր, ես ասի ֆրա։ Ես ինչ եղավ, հլը մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, հեղթողումա օգտեք։ Թող, հետ գնացեք միատ բորվա, հետ գնացեք, շնչի, թուկըտ, թուկըտ կուրտում, ջուր դուր միատ, շուտ արա, շնչի, շնչի, ջուր, ջուր ուզեք, ես խմի, խմի, կուրտում։ Սպասի, սպասի, կուրտուր, պարքի, կուրտուր ջուրը, կուրտուր, խմի ջուրը, կուրտուր, հավաքի բերանատ ու կուրտուր։ Կուրտուր, լսինց, թուքըտ կուրտուր, տենում ես ինձ, լավ ես, տենում ես ինձ, կարում ես շնչես, նորմալ ես, որը շնչի։ Փորձանք ես դու։ Կարտավարի ասում են չես հասկանում, որ շարջ ես։ Ես էիր ուզում։ Ձեզ խնդրում ենք էլի, մյուս անգամ էլ սենց բան չանեք։
Հասկանում եք, որ չի կարելի, այդպես հարված է։ Էսի սպորտային զալա, բա որ մահանար։ Ռազ գնացինք։ Արա գիշերվա փորձանք են սրանք։